Ժողովուրդ ջան, Երևանի կենտրոնին կպած ամենայուրահատուկ փակ թաղամասերից մեկում եմ, Նորք Մարաշի բարձունքում։ Տեսեք, այստեղից մուտքն է, փակ պարիսպապատ թաղամաս է, եղևնիներով շրջապատված, կարծես Ծաղկաձորում լինես, բայց կենտրոնից 2 րոպե հեռավորության վրա Նորք Մարաշում ես։ Այսենց բարձրանում եք վերև, այս սպիտակ գեղեցիկ նորակառույց շենքերում ունեմ վաճառքի երկու հատ բնակարան, մեկը 60 քառակուսի, մեկը 40, վերանորոգված, չբնակեցված, մի քառակուսին 2500 դոլար։ Տեսեք ինչ գեղեցիկ է, խանութներ, խաղահրապարակներ, ամեն ինչ կա։ Գնամ նկարեմ, նայեք։ Ժողովուրդ ջան, այս բնակարանի մասին է խոսքը, 60 քառակուսի, 3 սենյակ, խնդրեմ, նոր գեղեցիկ, վերանորոգված, չբնակեցված։ Սա նախասրահն է, մուտքի դուռը, առջևում հյուրասենյակ, խոհանոցն է, տեսեք, սա հյուրասենյակը, խոհանոցի հետ կից տարբերակով, շատ գեղեցիկ, այստեղ մեր մոտ սանհանգույց, լոգա սենյակի հատված, բարձր առաստաղներով, գեղեցիկ վերանորոգված, 60 քառակուսի, 150,000 դոլար։ Հյուրասենյակի պատուհանից տեսնում ենք մեր մոտ գեղեցիկ բակային հատված է եղևնիներով, ահա տեսեք, եւ այստեղ առաջին մեծ ննջասենյակը եւ երկրորդ մի քիչ ավելի փոքրիկ ննջասենյակը։ Նորք Մարաշ, կենտրոնից 2 րոպե հեռավորություն, 60 քառակուսի, 150,000 դոլար։